Արցախի հանրային հեռուստատեսության եթերում աշխատանքն է սկսում օր լրատվական ծրագիրը բարի երեկո։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր այցելել է Մարտակերտի շրջանի Թալիշ գյուղ։ Ինչպես հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, նախագահը ծանոթացել է գյուղում իրականացվող աշխատանքներին, համապատասխան ցուցումներ եւ հանրարականներ տվել շահագրգիռ մարմինների ղեկավարներին աշխատանքների պատշաճ իրականացման ուղղությամբ։ Մայիսի 15-ին և լույս 16-ի գիշերն Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր դրամաչափի ռադիկային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է մոտ 55 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 1200 կրակոց։ Բացի ռադիկային զինատեսակներից, ադրբեջանական զինուժը շփման գծի տարբեր հատվածներում կիրառել է նաև 60 մմ-անոց ականանետ 3 արկ և հաստոցավոր հակատանկային նռնականետ 9 արկ։ Իսկ 3 ժամը 16:30-ի սահմաններում պաշտպանության բանակի արևելյան ուղղությամբ հակառակորդը կիրառել է Spike տիպի կառավարվող խրթիռ, ինչի արդյունքում մասնակի վնասվել է 1 ռազմական տեխնիկա։ Ադրբեջանական զինուժի սադրանքի արդյունքում պաշտպանության բանակը մարդկային կորուստ չի ունեցել։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերն ադրբեջանական զինուժի նախահարցակ ակտիվությունը ճնշելու համար դիմել են պատասխան գործողությունների և շարունակում են վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարդական խնդիրը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը խստորեն դատապարտում է ադրբեջանական զինված ուժերի սադրիչ գործողությունները, որոնց հետևանքների պատասխանատվությունն ամբողջությամբ կրելու է ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Հակառակորդն անմիջական շփման պայմաններում անկարող լինելով որևէ հաջող գործողություն իրականացնել պաշտպանության բանակի առաջապահ ուժերի դեմ, կարծես որոշել է փոխել սեփական մարտավարությունը և գնալ անկանխատեսելի հետևանքներով հղի ավելի լուրջ սադրանքների։ Իր Facebook-յան էջում գրել է պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապի բաժնի պետ գնդապետ Սենոր Հասրաթյանը։ Կիրառելով կառավարվող խրթիռ, ադրբեջանական զինուժը մասնակի վնասեց հայկական 1 ռազմական տեխնիկա և շտապեց կատարվածը ներկայացնել որպես մարտական ձեռքբերում։ Թե իրականում որքանով է արդարացված ու հեռանկարային այս գործելաոճը, ցույց կտան հետագա զարգացումները, բայց որ ադրբեջանական կողմը ինչպես միշտ իր մաշկի վրա կզգա հայ զինվորի հարվածի ծանրությունը, դա անկասկած է։ Անկասկած է նաև, որ պատասխան հարվածից ստացած ցավը Բաքվի պաշտոնական ու ոչ պաշտոնական քարոզիչները կփորձեն միջազգային հարթակներից ներկայացնել ոչ այլ կերպ, քան հայկական կողմի նախահարձակ գործողության հետևանք։ Չնայած դա արդեն այնքան էլ կարևոր չէ, կարևորը դարանից գործող սրիկային հերթական անգամ իր տեղը դնելն է, գրել է Սենոր Հասրաթյանը։ Ադրբեջանի գործողությունը ագրեսիայի դրսևորում է ոչ միայն Արցախի նկատմամբ, այլև ամբողջ քաղաքակիրթ աշխարհին։ Այս մասին ասել է Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Դավիթ Բաբայանը։ Նման ագրեսիվ պահվածքն Ադրբեջանը վարում է միջազգային հանրության նկատմամբ, օրինակ՝ ՀՀԿ գրասենյակի փակումը։ Միջազգային հանրությունը պետք է համապատասխան քայլերով պատասխանի, այլ ոչ թե համաեվրոպական նշանակության միջոցառումներ կազմակերպի Բաքվում։ Համտեսելով ադրբեջանական խավիարը, բազմաթիվ միջազգային կազմակերպությունները կորցրել են իրենց իմունային համակարգը։ Դրա համար այսպիսի իրավիճակ է, հասել է Դավիթ Բաբայանը։ Հակառակորդի ակտիվությունը Դավիթ Բաբայանը կապում է ադրբեջանի տնտեսական լուրջ խնդիրների հետ։ Դրանից բացի Թուրքիայի հետ սերտ համագործակցության գործոնը կա։ Ըստ Դավիթ Բաբայանի, Թուրքիայի կողմից ևս հորդորներ կան, որ ադրբեջանը դիմի նման քայլերի։ Դավիթ Բաբայանն ընդգծել է, որ հայկական կողմն անում է ամեն ինչ ագրեսորին զսպելու համար։ Նման ահաբեկչությունները չեն փոխում ռազմաքաղաքական հավասարակշռությունը տարածաշրջանում։ Արցախի պաշտպանական բանակը շարունակում է իր ձեռքերում ամուր պահել ռազմավարական նախաձեռնողականությունը։ Այլ թեմաների մասին։ Բյուջեի 2016-ի կատարողականի խորհրդարանական քննարկումների շարքում այսօր կայացել է արտադրության և արտադրական ենթակառուցվածքների հարցերի ու ֆինանսաբյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստը Հարպատ Ավանեսյանի և Ռուսլան Իսրայելյանի համանախագահությամբ։ 2016-ի ծախսերի մասին մանրամասները ներկայացրել գյուղատնտեսության, էկոնոմիկայի և քաղաքաշինության ոլորտների պատասխանատուները։ Համատեղ նիստի մասնակցել է նաև խորհրդարանի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Գյուղատնտեսության ոլորտին 2016 թվականին պետական բյուջեով 4,145,000,000 դրամ է հատկացվել, կատարողականը 98%, որակյալ սերմացում ներկրելը երկրագործությունում և հոտի բարելավման ծրագրերը անասնապահությունում եղել են գերակա ուղություններ, որպես հետագա հաջողությունների հիմք։ Պետական ծրագրերով աջակցություն է եղել երկու դեպքում էլ՝ գյուղտեխնիկայի պարկի թարմացում, բազմամյա խոտաբույսերի ցանքսի և բազմամյա տնկարկների հիմնադրում, առանձին ծրագիր թայգիների վերականգնման և ընդլայնման նպատակով ոռոգման ջրախնդրի
արդյունայող համակարգերի ներդրում գյուղմթերք վերամշակողների համար ավելացված արժեքի հարկի փոխհատուցում շուրջ 500 միլիոն դրամ։ Թվարկվածը գյուղատնտեսության ոլորտի 2016 թվականի ծրագրերի մի մասն է միայն։ Նաև այս աշխատանքների արդյունքում Արցախը մի շարք մթերքների առումով ինքնաբավության շեմը հաղթահարել է։ Գյուղատնտեսությունից հարցը պարենային անվտանգության ոլորտ է տեղափոխվում։ Պարենային անվտանգության մասով ես միայն ասեմ, որ վերջին տարիներին մեր գյուղատնտեսության մշակույթում ուրեմն ավելացել են բազմաթիվ մշակաբույսեր, գյուղատու մշակաբույսեր, որեք որ կարծես թե համարյա ապահովում է մեր ուրեմն բուսական գյուղի պահանջը, հատիկանդեղեներ, հատիկային մշակաբույսեր, օրինակ ընդկա ձավարի, ընկացորենի մշակությունից ստացված ընդկա ձավարով մենք ոչ միայն ապահովում ենք մեր տեղական պահանջները, նույնիսկ մի քանի անգամ ավելի, որը արտանում ենք։ Անցած տարվա 450-ի փոխարեն այս տարի ունենք արդեն 2000-ից ավել, 2300 հեկտար ընդկացորենի ցանկատարածություն, որը որ մեզ կտա մինիմում 3000-ից ավել տոննա ընդկացորեն։ Եգիպտացորենի ցանկատարածությունները անցած տարվա համեմատ այս տարի ավելացել 3 անգամ, այսինքն մսի, կաթի եւ ձվի խնդիրը նույնպես լուծվում է։ Օժանդակության ծրագրերի մի մասը գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի խողովակներով է իրականացվել՝ կիրառելով արտոնյալ պայմաններով վարկավորման գործիքները։ Հայկ Խանոմյանը պարտքերի հավաքագրման գործընթացով է հետաքրքրվում։ Հիմնադրամի տնօրենը վստահեցնում է, 2016-ին բերքն առատ էր, պարտքի հիմնական մասը հիմնադրամը բնամթերքով է ստացել եւ առանձին խնդիրներ չունի։ Քաղաքաշինության ոլորտը 2016-ը սկսել է ավանդական ծրագրերով ապրիլյան պատերազմից հետո առաջնահերթությունները վերանայվեցին։ Որոշակի փոփոխություններ եղան նաև կապիտալ շինարարության համար նախատեսված ծախսերում։ ԼՂ-ի պետական բյուջեում 2016 թվականի կապիտալ ներդրումների պետական պատվերի սկզբնական ծավալը նախատեսված է եղել 8,555,729,000 դրամ, որը դեկտեմբերի 30-ի դրությամբ կազմել է 11,295,729,000 դրամ, այսինքն լրացուցիչ ֆինանսավորվել է 2,700,000,000։ Բացի վերնշվածից, ԼՂ կառավարության պահուստային ֆոնդից կապիտալ շինարարության ծրագրին հատկացվել է ևս 1,870,202,000 դրամ։ Էկոնոմիկայի նախարարությանը 2016-ին պետական բյուջեից 2,968,000,000 դրամ է հատկացվել, կատարողականը 98.5%։ Ծախսերն ուղղվել են 9 ծրագրային ուղղությունների։ Աշխատանքի արդյունքի լավագույն գնահատականը էկոնոմիկայի նախարարի 2016-ին ապահովված 9.2% տնտեսական աճն է համարում։ Առանձին ոլորտներում, մասնավորապես էլեկտրաէներգիայի արտադրությունում, այդ աճը ավելի նկատելի է, հեռանկարները առավել ևս։ Հաշվի առնելով մեր ջրերի պոտենցիալը եւ ուսումնասիրությունները, նաեւ հանրային ծառայությունների կողմից տրամադրված լիցենզիաները այն տնտեսվարողներին, որոնք արդեն պատրաստակամություն են հայտնել կառուցել նոր հիդրոէլեկտրակայաններ, մենք կարող ենք վստահորեն ասել, որ 2018 թվականին ոչ թե ինքնաբավ ենք լինելու, այլ նաեւ ունենալու ենք ավելցուկ արտահանման համար։ Էլեկտրաէներգիայի տեխնիկական կորուստների վերին շեմը, որ 2017-ի համար 15% է սահմանվել, առաջիկա տարիներին ծրագրվում է հասցնել 11-12%։ Բաշխիշ ցանցի արդիականացման համար մոտ 20 միլիարդ դրամ ներդրում է պահանջվում, նաև դրանով է հիմնավորվում Արցախէներգոյի մասնավորեցման անհրաժեշտությունը, գործընթացը սկսվել է։ Արցախէներգո ընկերության մասնավորեցման գործընթացը դեր շարունակվում է, իրականացվում է ընկերության հիմնական միջոցների գույքագրման և գնահատման աշխատանքները, երևի առաջիկա 10 օրվա ընթացքում այդ և մենք սպասում ենք նաև հավանական մասնակիցների կողմից ներդրումային առաջարկի, որ ամփոփվի ու առաջիկայում երևի այս 10 օրվա ընթացքում կհայտարարվի մրցույթ մասնավորեցումը։ Արտադրության և արտադրական ենթակառուցվածքների հարցերի և ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովների համատեղնիստի երկրորդ մասում 2016-ի իրենց ծրագրերի մանրամասներն են ներկայացրել և պատգամավորների հարցերին են պատասխանել շրջակա միջավայրի և բնական ռեսուրսների վարչության, հանրային ծառայությունների և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի և Արցախի ներդրումային հիմնադրամի պատասխանատուները։ Նորեր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր։
Շուշիի Մեղրացոց եկեղեցու տարածքում առաջին անգամ կատարվում են պեղումներ։ Խորհրդային տարիներին ամառային կինոթատրոնի վերածված հոգևոր կենտրոնի արևելյան կողմի պատերն ու խորանը պահպանվում են։ Աշխատանքների այս փուլում նպատակն է բացել և մաքրել եկեղեցու հիմքերն ամբողջությամբ։ Վստահ են, որ զբոսաշրջիկների պակաս չզգացող Բերդաքաղաքի մասին այսուհետև պատմելու է նաև Կիսավեր Մեղրացոց վանքը։ Արշավախում բզգուշությամբ պեղում և բացում է Շուշիի Մեղրեցոց Սուրբ Աստվածածին եկեղեցու հիմքերը։ Ըստ պահպանված աղբյուրների այն կառուցվել է 1833 թվականին քաղաքի վերին թաղամասում Մեղրիից գաղթած Մահտեսի Հախումյանի միջոցներով։ Պատմական միջավայրի պահպանության պետական ծառայության փոխտնօրեն Նժդեհ Երանյանի խոսքով սա այն եզակի դեպքերից է, երբ հնագետները գործ ունեն բետոնի և ասֆալտի հետ նաև։ Անկեղծ ասած, տենց դժվար էր պատկերացնել, որ հնագետի աշխատանքի հնագիտական աշխատանքների արդյունքում գործ ունենանք նաև ասֆալտի հետ, որովհետև դա ենթադրում է քիչ թե շատ ավելի ժամանակակից միջամտություն, ժամանակակից ինչ-որ գոյացություն, բայց այս դեպքում և հետաքրքիր է, և պարտավորեցնող է։ Մեղրեցոց Սուրբ Աստվածածին եկեղեցուց կանգուն են միայն արևելյան կողմի պատերն ու խորանը։ 1960-ական թվականներին եկեղեցին հարմարեցվել ու վերածվել է կինոթատրոնի։ Արձանագրության համաձայն Նրանավ բազելիկ եկեղեցու թաղակապ կամարները հանգչում էին սրահի կենտրոնի 4 սյուների և երկայնական պատերի 6 որմնասյուների վրա, ունեցել է 10 լուսամուտ և 2 դուռ, հարավային և արևմտյան։ Այս պահին բացում ենք հարավային պատը, գրեթե ամբողջությամբ արդեն բացվել է, տեսնում ենք հարավային կողմից նաև մուտք է ունեցել, նման մի մուտք ունեցել է նաև արևմտյան կողմից, դա մի քանի օր հետո արդեն դպարս կլինի։ Շուշիի Մեղրեցոց եկեղեցու տարածքում պեղումներ կատարվում են առաջին անգամ, դրանք ֆինանսավորվում են պետական բյուջեից։ Արշավախումն այստեղ աշխատում է արդեն մոտ 1 շաբաթ։ Պատմական միջավայրի պահպանության պետական ծառայության գիտական գծով փոխտնօրենի խոսքով եկեղեցին պատմական հուշարձանների պետական ցուցակում է։ Վստահ է, որ աշխատանքներից հետո Շուշիի զբոսաշրջային դիմագիծը համալրվելու է ևս մեկ հետաքրքիր շտրիխով։ Շարձանը պեղումներից հետո ավելի մեծ այցելություններ կունենա, կայցելեն տեղի և այլ զբոսաշրջիկներ, քանի որ հետաքրքիր է եկեղեցու թե ճարտարապետությունը, թե պատմությունը։ Մեղրեցոց Սուրբ Աստվածածին եկեղեցու տարածքում պեղումները նախատեսվում են շուրջ 20 օր, իհարկե եթե եղանակ դանակնկաններ չմատուցի։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր։ Եղանակի անակնկալների մասին հաջորդիվ, իսկ մենք կհանդիպենք ժամը 20-ին։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամացություն, առավելապես առանց տեղումների եղանակ։ Բարկյանում 2-ից 7 մետր արագությամբ հարավ-արևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը գիշերը 10-ից 13, ցերեկը 21-ից 26 աստիճան տաքություն։